Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանում շարունակվող Սասնածառեր խմբի 11 անդամների դատական գործի քննության ընթացքում փաստաբան Արայիկ Պապիկյանը, ներկայացնելով իր պաշտպանյալ Թաթուլ Թամրազյանի առողջական վատ վիճակը, հանդես եկավ միջնորդությամբ Թամրազյանի խափանման միջոց կալանքը փոխարինելու անձնական երաշխավորությամբ։ Դատարանին ներկայացնում եմ նաև ազգային ժողովի պատգամավորներ Նաիրա Զորադյանը և Սերգեյ Բագրատյանի կողմից որպես անձնական երաշխավորություն տված փաստաթղթի բնօրինակը, որով նրանք երաշխավորում են անձնական երաշխավորությամբ Թաթուլ Թամրազյանի համար, հայտարարելով, որ Թամրազյանը կտնվելով ազատության մեջ կդրսևորի պատշաճ վարքագից, չի խուսափի իր դատավարական պարտականությունները պատշաճ կատարելուց, քրեական վարորդներական ասողմ արմենի կանչով ներկայանալուց։ Պապիկյանը նույն բնույթի մեկ այլ միջնորդություն ներկայացրեց նաև ամբաստանյալ Գևորգ Իրիցյանի խափանման միջոց կալանավորումը փոխելու համար, կրկին որպես հիմք նշելով ազգային ժողովի ծառուկյան խմբակցության պատգամավորներ Նաիրա Զորաբյանի և Սերգեյ Բագրատյանի անձնական երաշխավորությունները։ Մեղադրող դատախազը միջնորդություններին չարարկեց, դատավորը պահանջեց պատգամավորների ներկայությունը դատարանում։ Դատարանի դահլիճում Նաիրա Զորաբյանն ու Սերգեյ Բագրատյանը հաստատեցին, ծանոթ են ամբաստանյալներ Թաթուլ Թամրազյանի և Գևորգ Իրիցյանի մեղադրանքների բովանդակությանը։ Քննվող գործով երկու ամբաստանյալներին էլ վերագրվում են ծանր և առանձնապես ծանր հանցագործություններ։ Ամբողջապես ծանոթ ենք մեղադրանքի բովանդակությանը և նորից կրկնում ենք մեր հանձնարությունը, ստանձնում ենք երաշխավորություն և գիտակցում ենք ողջ պատասխանատվությունը և այստեղ ենք մեր երաշխավորությունը կրկին հաստատելու համար։ Պարոն Բագրատյան, դուք էլ նույնը։ Պնդում են երաշխավորությունը։ Նաիրա Զորաբյանը նշեց, որ ծառուկյան դաշինքը շարունակելու է երաշխավորագրեր ներկայացնել Սասնածառերի գործով մեղադրյալների խափանման միջոցները փոխելու համար։ Ընդհանրապես մեր երկրում անհարկի շատ է կիրառվում կալանքը որպես խափանման միջոց։ Դա դուրս է ցանկացած տրամաբանությունից և մենք չի պիտի մոռանանք, որ այս գործի դեպքում մենք գործ ունենք հստակ քաղաքական ենթատեքստ ունեցող գործի հետ, և ես և իմ գործընկերները միջնորդում ենք, որպիսի խափանման միջոցը փոխվի և մարդիկ կարողանան անկաշկանդ ազատ մասնակցել դատական պրոցեսներին։ Ես նորից ուզում եմ հույս հայտնել, որ անցել են մեր երկրում ժամանակները, երբ դատարանները կառավարվում էին մեկ կենտրոնից, և մեր բոլորի ակնկալիքը մեկը պիտի լինի. Դատավորը, այ ինչպես էստեղ է գրված, պիտի պատասխանատու լինի բացառապես օրենքի և ոչ թե այս ամայն կաբինետներում տեղադրված սուպեր հերախոսներով հնչող զանգի առաջ։ Պատգամավորների երաշխավորագրերնի գիտություն ընդունելուց հետո դատավոր Արշակ Վարդանյանը հեռացավ խորհրդակցական սենյակ և մոտ 4 ժամ անց հրապարակեց միջնորդությունների վերաբերյալ որոշումը։ Դատարանը որոշեց մերժել երկու միջնորդություններն էլ պատճառաբանելով, վտանգ կա, որ ամբաստանյալներն ազատության մեջ գտնվելիս կարող են թաքնվել վարույթն իրականացնող մարմնից կամ անօրինական ազդեցություն ունենալ դատավարությանը մասնակցող անձանց վրա։ Դատարանը փաստում է, որ տվյալ դեպքում այն շահը դեռևս գերակայում է ամբաստանյալի ազատության և անձեռնմխելության իրավունքի նկատմամբ և առավել խիստ խափանման միջոց կալանավորման պահպանմամբ հնարավոր ապահովել ամբաստանյալի պատշաճ վարքագիծը։ Հաստացին նույն հանգամանքներ ունենալու դեպքում դատարանը մի անձի նկատմամբ կիրառում է այլընտրանքային խափանման միջոց, մեկ այլ դեպքում մերժում է այլընտրանքային միջոց կիրառելը, հետևաբար դատարանը չի կարող երկու դեպքում էլ ճիշտ լինել։ Հիմա դատարանները մի շաբաթ որոշում են պիտի փոխենք, մի շաբաթ որոշում են պիտի չփոխենք։ Գուցե դեռևս իրենք չեն հասկացել, որ այդպես չի կարելի, և այդպես երկար ժամանակ իրենք չեն կարող մնալ որպես դատավոր։ Նման մարդիկ ուղղակի, եթե կամովի չորոշեցին հեռանալ, մենք նրանց կստիպենք, որ իրենք հեռանան։ Դատական լիստը հետաձգվեց մինչև հաջորդ ուրբաթ, հունիսի 29-ը։ Ահարոն Հայրապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։